Մեկ մեկուսացված գաղութային առանձնատանը մի գործարար գտնում է իր մորը, ծնկաչոք պարտեզում, խոտեր ուտելիս անմիտ վիճակում։ Այն, ինչ թվում էր խելագարություն, բացահայտում է մթագնած օրինաչափություն, կապված իր հարսնացուի կողմից տրված թուրմերի հետ։ Հարցաքննության ընթացքում նա պարզում է, որ կինը, որին սիրում է, հնարավոր է կանգնած է մի շարք լուռ մահերի հետում։ Եթե այս պատմությունը ձեզ հետաքրքրեց, մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքին, ասեք մեզ, թե որ քաղաքից եք մեզ դիտում, մենք շարունակում ենք։ Խոստանում եմ, որ սա կլինի լավագույն պատմությունը, որ դուք երբեք կլսեք ձեր կյանքում։ Առավոտը դանդաղորեն մոտենում էր Սուրբ Հեղինեի ֆերմային, որը 3 սերունդ շարունակ պատկանում էր Թավարես ընտանիքին։ Ռոդրիգոն արթնացավ սարյակների երգից, որոնք լցնում էին բակում գտնվող 100-ամյա մանգոյի ծառերը։ Սա նրա ապաստանն էր, այն վայրը, ուր նա գալիս էր ամեն անգամ, երբ պետք էր դանդաղեցնել Երանի խելահեղ առօրյան, որտեղ նա ղեկավարում էր նահանգի ամենամեծ անշարժ գույքի կորպորացիաներից մեկը։ Սակայն վերջին ամիսներին նա ավելի հաճախ էր գալիս ֆերմա։ Իրեն ասում էր, որ դա մորը, տիկին Հեղինեին ավելի լավ խնամելու համար է, ով 72 տարեկանում պնդում էր միայնակ ապրել Լոռիի գյուղական վայրի այդ կանաչ անծայրածիրության մեջ։ Բայց խորքում նա գիտեր, որ նա փախչում էր մի բանից, որը չէր կարողանում անվանել։ Նա ջինսե տաբատ բաց գույնի կտավատե վերնաշապիկ հագավ։ Իջավ փայտե աստիճանն։ Երով, որոնք ճռռում էին նրա ոտքերի տակ, արձագանքելով մանկության հիշողություններին։ Տունը թարմ սուրճի եգիպտացորենի ալյուրով պատրաստված տորթի բույր ուներ։ Քրիստինեն, նրա հարսնացուն, արդեն խոհանոցում էր, ծաղկավոր գոգնոցով, ժպտում էր այն քաղցրությամբ, որը նրան գրավել էր 6 ամիս առաջ, Վանաձորում կայացած բարեգործական միջոցառման ժամանակ։ Նա ամբողջական հոգեբան էր, ասում էր, որ աշխատում է այլընտրանքային թերապիաների տարեցների խնամքի հետ։ Երբ նրանք ծանոթացան, Ռոդրիգոն դեռ մարսում էր հոր, պարոն Ալբերտոյի մահը, ով 2 տարի առաջ լքել էր այս աշխարհը, հանկարծակի սրտի խնդրի զոհ դառնալով։ Բարի լույս, սեր իմ։ Մայրը դեռ քնած է, ասաց Քրիստինեն, մոտենալով արագ համբույրի։ Ես պատրաստել եմ նրա հատուկ թեյը, այն, որն օգնում է անհանգստության դեմ։ Դու գիտես, թե ինչպես է նա անհանգիստ լինում առավոտյան։ Ռոդրիգոն գլխով արեց, վերցնելով մի բաժակ սուրճ։ Շնորհակալ եմ նրան այդքան լավ խնամելու համար, Քրիս։ Չգիտեմ, թե ինչ կանեի առանց քեզ այստեղ։ Քրիստինեն ժպտաց, բայց այդ ժպիտի մեջ մի բան կար, որը Ռոդրիգոն չէր կարողանում լիովին վերծանել։ Այն գրեթե չափազանց կատարյալ էր, չափազանց բեմադրված։ Նա մտքից հանեց այն։ Նա անարդար էր։ Կինը լքել էր իր առօրյան Վանաձորում, որպեսզի երկար ժամանակ անցկացնի ֆերմայում, ամբողջովին նվիրվելով տիկին Հեղինեին։ Ինչ ավելին կարող էր խնդրել։ Ես կգնամ զբոսնելու այգում, նախքան սուրճը, ասաց նա, դուրս գալով կողքի դռնից։ Առն արդեն բարձր էր, լուսավորելով վարդերի հասմիկների ծաղկաթմբերը, որոնք նրա մայրը այդքան սիրով էր մշակում։ Տիկին Հեղինեն միշտ եղել էր ուժեղ, վճռական կին, ով այրյանալուց հետո ամուր ձեռքով էր կառավարում ֆերման։ Ռոդրիգոն անուշադիր քայլում էր, դիտելով ծաղիկները, երբ նկատեց մի տարօրինակ բան։ Որոշ ծաղկաթմբեր ակնհայտորեն խառնված էին, դատարկ տեղերով, որտեղ նախկինում խիտ տերներ էին։ Հողը թարմ էր որոշ տեղերում, կային հետքեր, որոնք կարծես մատներով հողի մեջ էին մխրճված։ Նա շարունակեց քայլել, հետաքրքրված, մինչ մի ձայն ստիպեց նրան կանգ առնել։ Դա խեղդված լաց էր, գալիս էր այգու մյուս կողմից, բամբուկե ցանկապատի մոտ, որը բաժանում էր ծաղիկները բանջարանոցից։ Ռոդր։ Իգոն արագացրեց քայլը, շրջանցելով կարմիր հիբիսկուսի թուփը, ապա տեսավ մի բան, որը ստիպեց նրան սառչել իր տեղում։ Նրա մայրը ծնկաչոք էր գետնին, սպիտակ բամբակյա զգեստը կեղտոտված հողով, ձեռքերը թաղված հողի մեջ։ Նա հուսահատորեն խուրձերով խոտեր ու տերներ էր պոկում, դրանք բերելով բերանին, ծամելով ու կուլ տալով, մինչ արցունքները հոսում էին նրա կնճռոտված դեմքով։ Կեղտը ծածկում էր նրա շուրթերը, այտերը, ճակատը։ Նա մեղմորեն հեկեկում էր, կարծես աղոթում էր, կարծես կատարում էր մի սուրբ մի նույն ժամանակ սարսափելի ծես։ Մայր։ Ռոդրիգոն վազեց նրա մոտ, ծնկի իջնելով նրա կողքին։ Մայր, ինչ ես անում։ Աստծո սիրո համար։ Տիկին Հեղինեն բարձրացրեց աչքերը, Ռոդրիգոն դրանցում տեսավ խորը շփոթություն, մի վախ, որը նրան պատռեց ներսից։ Նա դողում էր, ձեռքերը դեռ լի էին հողով ջարդված տերներով։ Ինձ պետք է, որդիս։ Ես պետք է դա անեմ։ Նա ինձ ասաց։
Նա ինձ սովորեցրեց։ Միակ ձն է հայրիկիդ հետ խոսելու։ Նա ինձ կանչում է, սպասում է ինձ։ Ես պետք է մաքրեմ իմ հոգին, պետք է մաքրեմ ներսից։ Խոտաբույսերը մաքրում են։ Խոտաբու։ Իսերը ճանապարհ են բացում։ Նրա ձայնը թույլ էր, կոտրված, հուսահատ։ Ռոդրիգոն կրծքավանդակում սեղմում զգաց։ Ով ասաց դա ձեզ, տիկին։ Օ։ Տիկին Հեղինեն թարթեց աչքերը, շփոթված։ Քրիստինեն։ Նա գիտի հոգոր բաների մասին։ Նա ամեն առավոտ ինձ թեյ է տալիս, հետո ես զգում եմ, որ պետք է գամ այստեղ, պետք է ուտեմ խոտաբույսերը, պետք է կապվեմ։ Հայրիկդ ինձ է սպասում, որդիս։ Նա ինձ պետք է մի կարևոր բան ասի։ Ռոդրիգոն օգնեց մորը բարձրանալ, մեղմորեն մաքրելով հողը նրա դեմքից իր վերնաշապիկի քղանցքով։ Սիրտը արագ էր բաբախում, ձեռքերը թեթակի դողում էին։ Նա տիկին Հեղինեին հետ տարավ ներս, տեղավորեց հյուրասենյակի բազմոցին, ծածկեց նրան տրիկոտաժե ծածկոցով։ Նա հյուծված էր թվում, աչքերը անշարժ, շնչառությունը անկանոն։ Հանգստացեք, մայրիկ։ Ես թարմ ջուր կբերեմ։ Ռոդրիգոն գնաց խոհանոց, մի բաժակ ստված ջուր լցրեց, բայց կանգ առավ նախքան վերադառնալը։ Նրա աչքերը շրջեցին սենյակում։ Ամեն ինչ նորմալ էր թվում։ Քրիստինեն այլս այնտեղ չէր։ Հավանաբար բարձրացել էր իր սենյակ։ Սալիկի վրա նա տեսավ մի սկուտեղ, ծաղկավոր ճենապակյա Ժակով։ Դա այն թեյն էր, որը Քրիստինեն ամեն առավոտ պատրաստում էր տիկին Հեղինեի համար։ Հեղուկը մուգ էր, գրեթե շագանակագույն խոտաբույսերի ուժեղ հոտով, որը Ռոդրիգոն չէր կարողանում ճանաչել։ Նա վերցրեց բաժակը, նորից հոտ քաշեց։ Այնտեղ մի բան կար, որը նրան անհանգստացնում էր։ Դա պարզապես երիցուկ կամ կիտրոնի բալասան չէր։ Դա ավելի խիտ էր, ավելի դառը։ Նա բաժակը հետ դրեց իր տեղը, մտքերը հարցերով լի։ Նա ջրով վերադարձավ հյուրասենյակ։ Տիկին Հեղինեն փոքր կումերով խմում էր, դեռ դողալով։ Ռոդրիգոն նստեց նրա կողքին, բռնելով նրա բարակ տարիքից բծերով ծածկված ձեռքը։ Մայր, հաճախ եք զգում սա։ Այս կարիքը, գնալ այգի ուտել խոտաբույսերը։ Նա դանդաղ գլխով արեց։ Գրեթե ամեն օր, որդիս։ Քրիստինեի թեյից հետո ես շտապողականություն եմ զգում, մի ձայն ներսումս ասում է, որ պետք է գնամ, որ պետք է մաքրվեմ։ Սկզբում դիմադրում էի, բայց ձայնը դառնում է այնքան ուժեղ, այնքան համառ։ Եվ ես տեսնում եմ հայրիկիդ, տեսնում եմ նրա դեմքը, որն ինձ է կանչում։ Ռոդրիգոն խորը շունչ քաշեց, փորձելով հանգիստ մնալ։ Եվ դուք դա պատմել եք Քրիստինեին։ Այո, պատմել եմ։ Նա ասաց, որ դա նորմալ է, որ դա սկի հոգոր գործընթացի մաս է։ Ասաց, որ ես բացվում եմ հոգոր աշխարհի համար, որ շուտով իսկապես կկարողանամ շփվել Ալբերտոյի հետ։ Նա այնքան քնքուշ է, այնքան ուշադիր։ Ես վստահում եմ նրան, որդիս։ Ռոդրիգոն դժվարությամբ կուլ տվեց։ Քնքշություն։ Ուշադրություն։ Խնամք։ Ամեն ինչ ճիշտ էր թվում մակերեսին, բայց խորը մութ մի բան էր թաքնված ներքում։ Նա չգիտեր, թե կոնկրետ ինչ, բայց նրա բնազդը ահազանգում էր, որը նա չէր կարող անտեսել։ Ավելի ուշ, երբ տիկին Հեղինեն վերջապես քնեց բազմոցին, Ռոդրիգոն վերադարձավ այգի։ Նա զննեց խառնված ծաղկաթմբերը, հողի հետքերը, դատարկ տեղերը, որտեղ խոտաբույսերը պոկվել էին։ Ապա նա նկատեց մի բան, որը նախկինում չէր նկատել։ Դեռ անձեռնմխելի որոշ բույսերի տերների վրա կային չորացած թուքի հետքեր, հուսահատ մատների հետքեր։ Դա այսօրվա չէր։ Դա տեղի էր ունենում վաղուց։ Նա ամեն ինչ լուսանկարեց իր հեռախոսով։ Ամեն ծաղկաթումբ, ամեն հետք, ամեն մանրուք։ Նա դեռ չգիտեր, թե ինչ կաներ դրանով, բայց պետք էր փաստագրել, պետք էր ապացույցներ ունենալ մի բանի մասին, որը դեռ լիովին չէր հասկանում։ Երբ նա վերադարձավ ներս, հանդիպեց Քրիստինեին, որը իջնում էր աստիճաններով, դեմքին հանգիստ ժպիտով։ Մայրդ լավ է։ Նկատեցի, որ նա այսօր շուտ է դուրս եկել։ Ռոդրիգոն նայեց նրան, փորձելով կարդալ ժպիտից այն կողմ։ Նա այգում էր։ Տարօրինակ բաներ էր անում։ Հողից խոտաբույսեր էր ուտում, Քրիստինե։ Ասաց, որ դուք եք դա հրահանգել։ Քրիստինեի ժպիտը վայրկյանի մի մասը տատանվեց, բայց շուտով վերականգնվեց։
Ռոդրիգո սիրելիս, ես երբեք նրան չեմ ասել հողից խոտաբույսեր ուտել։ Ես պարզապես սովորեցնում եմ հոգոր կապի տեխնիկաներ, մեդիտացիաներ, վիզուալիզացիաներ։ Երբեմն տարեցները տարբեր կերպ են մեկնաբանում։ Նրա միտքը փխրուն է սկիծ։ Ռոդրիգոն անմիջապես չպատասխանեց։ Նա լուր դիտում էր նրան, նկատելով, թե ինչպես էր նա թեթակի շեղում հայացքը, ինչպես էին նրա ձեռքերը նյարդայնորեն շարժվում զգեստի կողքերում։ Միգուցե ավելի լավ է մի քանի օրով դադարեցնենք թեյերը։ Պարզապես տեսնելու համար, թե ինչպես է նա արձագանքում։ Քրիստինեն թարթեց աչքերը, զարմացած։ Բայց Ռոդրիգո, թեյերն այդքան են օգնում։ Մայրդ ավելի լավ է քնել, ավելի հանգիստ է։ Մինույն է, փորձենք առանց դրանց մի որոշ ժամանակ։ Օդում լարվածություն կար, կարճատ, բայց շոշափելի։ Քրիստինեն գլխով արեց, ստիպելով իրենց մեկ ժպիտ։ Իհարկե, սեր իմ։ Ինչպես դու կորոշես։ Ռոդրիգոն բարձրացավ հոր աշխատասենյակը, մի սենյակ, որը գրեթե անձեռնխելի էր մնացել պարոն Ալբերտոյի մահից ի վեր։ Նա բացեց հին գրասեղանի դարակները, փնտրելով մի բան, ցանկացած բան, որը կարող էր պարզություն բերել։ Դեղնած թղթերի հին լուսանկարների մեջ նա գտավ մի փակ ծրար։ Նա ճանաչեց հոր ձեռագիրը հասցեի վրա։ Այնտեղ պարզապես գրված էր. Ռոդրիգոին, եթե ինչ-որ տարօրինակ բան պատահի։ Ռոդրիգոն ծանր նստեց մաշված կաշվե աթոռին, դողացող ձեռքերով բացելով ծրարը։ Ներսում ձեռագիր նամակ կար։ Որդիս, եթե դու կարդում ես այս նամակը, ուրեմն ինչ-որ բան այն չէ։ Ես Հեղինեին ճանաչում եմ 50 տարի, գիտեմ, թե երբ է նա գործում իր կամքով, երբ է ինչ-որ արտաքին բան ազդում նրա վրա։ Նախքան այս աշխարհից հեռանալը, ես անհանգստացնող երազներ ունեցա։ Ես տեսնում էի ստվերներ մորթ շուրջը, տեսնում էի տարօրինակ ձեռքեր, որոնք մանիպուլյացիայի էին ենթարկում նրա միտքը։ Ես չգիտեմ, թե արդյոք դրանք պարզապես մի ծերունու պարանոյա են, թե իրական նախազգուշացումներ, բայց ես պետք է խոստում վերցնեմ քեզանից։ Հսկի Հեղինեին։ Եթե նա սկսի տարօրինակ կերպով գործել, եթե ինչ-որ նոր մարդ մտնի մեր կյանք, առաջարկելով հոգոր օգնություն, կասկածիր։ Աշխարհը լի է շահագործողներով, որոնք քողարկված են հրեշտակների տակ։ Քո հայրը, որը սիրում է քեզ, Ալբերտո։ Ռոդրիգոն 3 անգամ կարդաց նամակը, հոր խոսքերը արձագանքում էին նրա մտքում, որպես զգուշացնող զանգեր։ Ձեռքերը դողում էին, բռնելով դեղնած թուղթը։ Պարոն Ալբերտոն կանխատեսել էր նման բան։ Արդյոք նա զգացել էր ինչ-որ վտանգի մոտենալը։ Թե դա պարզապես բնական վախ էր, կնոջը միայնակ թողնել աշխարհում։ Նա նամակը դրեց բաճկոնի ներքին գրպանը նորից իջավ։ Քրիստինեն պատշգամբում էր, թերթելով դեկորացիայի ամսագիր։ Նա լիովին հանգիստ էր թվում, անտարբեր Ռոդրիգոյի գլխում ձավորվող փոթորիկին։ Ես պետք է վաղը վերադառնամ Երան, ասաց նա, նստելով նրա կողքին։ Ընկերությունում մի քանի շտապ հարցեր կան, որոնք չեն կարող սպասել։ Քրիստինեն նայեց նրան անհանգիստ աչքերով։ Բայց իսկ մայրդ։ Կարծում ես, անվտանգ է նրան հիմա թողնել։ Ռոդրիգոն բռնեց նրա ձեռքը, ստիպելով իրեն հանգստացնող ժպիտ։ Դրա համար ես պետք է, որ դու մնաս այստեղ նրա հետ։ Բայց խնդրում եմ, առանց թեյերի առայժմ։ Ես ուզում եմ, որ նա բնականաբար հանգստանա։ Նա տատանվեց, բայց վերջում համաձայնեց։ Իհարկե, սիրելիս։ Կանեմ այն, ինչ կխնդրես։ Հաջորդ առավոտ Ռոդրիգոն վերադարձավ մայրաքաղաք, բայց ոչ թե ընկերություն։ Նա ուղիղ գնաց Հենրիկ Մորայեսի գրասենյակը, մի մասնավոր հետախույզի, ով առանցքային դեր էր խաղացել անշարժ գույքի ձեռքբերումների մի քանի բարդ լրացուցիչ ստուգումներում։ Հենրիկը զուսպ էր, արդյունավետ ավելորդ հարցեր չէր տալիս։ Ռոդրիգո, ինչ անակնկալ, ասաց Հենրիկը, սեղմելով նրա ձեռքը։ Ինչն է քեզ այստեղ բերել։ Միթե ինչ-որ վաճառող ստում է փաստաթղթերի մասին։ Ռոդրիգոն նստեց աթոռին, դեմ առ դեմ գործերի լուսանկարների խառնաշփոթ սեղանին։ Ինձ պետք է, որ դու ինչ-որ մեկին հետաքննես ինձ համար։ Բայց սա անձնական է, ոչ թե մասնագիտական։ Եվ ինձ լիակատար զուսպություն է պետք։ Հենրիկը նստեց, հետաքրքրված։ Կարող ես խոսել։ Իմ հարսնացուն, Քրիստինե Ալմեիդան։ Ես ուզում եմ ամեն ինչ իմանալ նրա մասին։ Կրթություն, մասնագիտական պատմություն, որտեղ է ապրել, ում հետ է հարաբերվել։ Ամեն ինչ։
Հենրիկը զարմանք չցուցաբերեց։ Նա իր մասնագիտական տարիներին ամեն ինչ տեսել էր։ Կասկածում ես որևէ կոնկրետ բանի մասին։ Դեռ չգիտեմ։ Պարզապես գիտեմ, որ մայրս տարօրինակ կերպով է գործում այն պահից, երբ Քրիստինեն մտել է նրա կյանք։ Եվ իմ բնազդը ահազանգում է, որ ինչ-որ բան այն չէ։ Ես կսկսեմ հենց այսօր։ Քեզ նախնական զեկույց կուղարկեմ 48 ժամվա ընթացքում։ Ռոդրիգոն դուրս եկավ գրասենյակից, թեթացած, որ կոնկրետ գործողություն է ձեռնարկել, բայց նա անհանգստացած այն բանից, ինչ կարող էր բացահայտել։ Նա վերադարձավ իր բնակարանը կենտրոնում, բայց չկարողացավ աշխատել։ Ամեն 5 րոպեն մեկ նայում էր հեռախոսին, սպասելով Հենրիկի նորություններին, ստուգելով ֆերմայի անվտանգության տեսախցիկները, որոնք հեռակա կարգով էր վերահսկում։ Պատկերներում նա տեսնում էր Քրիստինեին, որը շրջում էր տանը, խնամելով տիկին Հեղինեին ակնհայտ նվիրումով։ Ոչինչ այն չէր թվում։ Միգուցե նա խելագարվում էր։ Միգուցե դա պարզապես պարանոյա էր, սնուցված հոր առեղծվածային նամա։ Կով աշխատանքի սթրեսով։ 48 ժամ անց Հենրիկը զանգահարեց։ Ռոդրիգո, ինձ պետք է, որ դու գաս այստեղ։ Ես չեմ կարող դրա մասին հեռախոսով խոսել։ Ռոդրիգոն ռեկորդային ժամանակում անցավ քաղաքը, սիրտը կրծքավանդակում բաբախում էր։ Երբ նա հասավ գրասենյակ, Հենրիկը լուրջ արտահայտություն ուներ դեմքին։ Նստիր, Ռոդրիգո։ Սա դժվար կլինի լսել։ Նա բացեց մի հաստ թղթապանակ, լի փաստաթղթերով, լուսանկարներով, էկրանային տպագրություններով։ Քրիստինե Ալմեիդան գոյություն չունի, սկսեց Հենրիկը։ Կամ ավելի ճիշտ, գոյություն ունի, բայց նա այն չէ, ում նա ներկայանում է։ Ձեզ հետ գտնվող կնոջ անունը իրականում Քրիստինե Սոուզա Ֆակունդես է։ Նա օգտագործել է հեռավոր զարմիկի փաստաթղթերը, կեղծ ինքնություն ստեղծելու համար։ Ռոդրիգոն զգաց, թե ինչպես է աշխարհը պտտվում։ Ինչպես է դա հնարավոր։ Իրական Քրիստինե Ալմեիդան հոլիստիկ հոգեբան է, այո, բայց 5 տարի է, ինչ ապրում է Պորտուգալիայում։ Ձեր հարսնացուն ձեռք է բերել նրա փաստաթղթերը օգտագործում է այդ ինքնությունը։ Նա երբեք չի ավարտել որևէ բան, որը կապված է թերապիան։ Երի հետ։ Աշխատել է որպես վաճառողուհի, մատուցողուհի, նույնիսկ ուներ մի գեղեցկության սրահ, որը սնանկացել է։ Ոչ մի իրական ակադեմիական կրթություն։ Ռոդրիգոն դժվարությամբ կուլ տվեց։ Եվ ինչու նա դա կաներ։ Հենրիկը մի քանի էջ շրջեց, ցույց տալով լուսանկարներ։ Ես անհանգստացնող օրինաչափություն գտա։ Վերջին 7 տարիների ընթացքում Քրիստինեն ներգրավվել է առնվազն 3 տղամարդու հետ, որոնք նման էին ձեր պրոֆիլին։ Այրի, հարուստ, անշարժ գույքի կամ ֆինանսական ոլորտից, բոլորն էլ տարեց կախյալ մայրերով։ Եվ ինչ պատահեց այդ տղամարդկանց հետ։ Հենրիկը խորը շունչ քաշեց։ Առաջինը Մարսելո Անդրադեն, Գեղարքունիքի հյուրանոցների ցանցի սեփականատեր էր։ Նա Քրիստինեին հանդիպեց բարեգործական միջոցառման ժամանակ, նա իրեն ներկայացրեց որպես հոլիստիկ թերապևտ, սկսեց խնամել նրա մորը։ 6 ամիս անց Մարսելոն մահացու ավտովթարի ենթարկվեց։ Մայրը ապրեց 4 ամիս նույնպես մահացավ, ախտորոշվելով սուր երիկամային անբավարարությամբ։ Քրիստինեն կարողացավ ժառանգության մի մասը ստանալ, պնդելով, որ նրանք նշանված էին, որ նա խոստացել է խնամել իրեն։ Ռոդրիգոն սրտխառնոց զգաց։ Իսկ մյուսները։ Երկրորդը Անտոնիո Ռիբեյրոն էր, Սյունիքի տրանսպորտային ոլորտի գործարար։ Պատմությունը գրեթե նույնական է։ Նրանք ծանոթացան, նա խնամեց մորը, նա 52 տարեկանում սրտի կաթված ստացավ, մայրը մահացավ 3 ամիս անց, երիկամային անբավարարության նույն ախտորոշմամբ։ Երրորդը Ռոբերտո Ֆոնսեկան մահացու քաղցկեղ զարգացրեց, որը նրան տարավ ընդամենը 4 ամսում։ Նրա մայրը նույնպես ծանր հիվանդացավ անմիջապես հետո։ Ռոդրիգոն գունատ էր։ Ինչ-որ մեկը օգնում է նրան դրանում։ Հենրիկս մեկ լուսանկար ցույց տվեց։ Դոկտոր Մարսելո Վիանա Սանտոսը, ընդհանուր բժիշկ։ Նա ստորագրել է բոլոր այդ իրավիճակների վկայագրերը, միշտ հայտարարելով բնական պատճառներ։ Նա ունի կլինիկա Վանաձորում, բայց սպասարկում է նա գյուղական մի քանի քաղաքներում։ Պատահականորեն նա ունի էթիկական գործընթացների պատմություն, որոնք արխիվացվել են ապացույցների բացակայության պատճառով։ Ուրեմն սա սխեմա է, մրմնջաց Ռոդրիգոն։ Նա գայթակղում է հարուստ այրի տղամարդկանց, մուտք է գործում մայրերի մոտ։ Ինչ-որ կերպ։
Հենրիկը լրացրեց. Ինչ-որ կերպ նա այդ բժիշկը կազմակերպում են իրավիճակներ, որոնք բնական են թվում, բայց այդպիսին չեն։ Ես դեռ կոնկրետ ապացույցներ չունեմ, բայց օրինաչափությունն անհերքելի է։ Եվ Ռոդրիգո, կաս մեկ բան։ Ինչ։ Դոկտոր Մարսելոն 2 շաբաթ առաջ 1 շաբաթ անցկացրել է Լորիի գյուղական վայրում։ Շատ մոտ ձեր ֆերմային։ Ռոդրիգոն կտրուկ վեր կացավ, քայլելով փոքրիկ գրասենյակի մի կողմից մյուսը։ Ինձ կոնկրետ ապացույցներ են պետք, Հենրիկ։ Ես պետք է բռնեմ նրանց, սխալ բան անելիս։ Միայն կասկածները ոչ ոքի չեն պահի։ Հենրիկը գլխով արեց։ Ես կարող եմ գաղտնալսման սարքավորումներ թաքնված տեսախցիկներ տեղադրել ֆերմայում։ Բայց դու պետք է նորմալ գործես, չես կարող ցույց տալ, որ ինչ-որ բան գիտես։ Արա դա։ Տեղադրիր ամեն ինչ։ Ես վաղը կվերադառնամ այնտեղ կգործեմ այնպես, կարծես ոչինչ չի պատահել։ Ռոդրիգոն գրեթե չքնեց այդ գիշեր։ Մահացած տղամարդկանց առեղծվածային կերպով հիվանդացած մայրերի պատկերները պտտվում էին նրա գլխում, որպես սարսափելի կարուսել։ Նա էր հաջորդ թիրախը։ Նրա մայրը դանդաղորեն թունավորվում էր։ Թեյերը, խոտաբույսերը, տարօրինակ պահվածքը, ամեն ինչ հիմա իմաստ ուներ սարսափելի լույսի ներքո։ Հաջորդ առավոտ նա վերադարձավ ֆերմա, հագուստով լի ճամպրուկով թաքնված սարսափով լի սրտով։ Քրիստինեն նրան դիմավորեց ամուր գրկախառնությամբ երկար համբույրով։ Ինչքանն եմ կարոտել, սեր իմ։ Մայրդ շատ ավելի լավ է, գիտես։ Առանց թեյերի նա ավելի աշխույժ է, նույնիսկ այսօր օգնեց տորտ պատրաստել։ Ռոդրիգոն ստիպեց իրեն ժպտալ։ Ինչ լավ է։ Ես մի քանի օր կմնամ այստեղ, կարողացա ազատել իմ ժամանակացույցը։ Ընթրիքի ժամանակ նա դիտում էր Քրիստինեի յուրաքանչյուր շարժումը։ Այն, թե ինչպես էր նա մատուցում ուտելիքը, ինչպես էր նայում տիկին Հեղինեին, ինչպես էր ժպտում իրեն։ Ամեն ինչ անկեղծ էր թվում, բայց հիմա նա գիտեր, որ դա պարզապես շատ լավ կառուցված դիմակ էր։ Ուշ գիշեր, երբ բոլորը քնած էին, Ռոդրիգոն անաղմուկ իջավ խոհանոց։ Հենրիկը երեկոյան տեղադրել էր միկրոտեսախցիկներ ռազմավարական կետերում, մինչ Քրիստինեն տիկին Հեղինեն զբոսնում էին նարնջի այգիներում։ Ռոդրիգոն զգուշորեն բացեց խոհանոցի պահարանները, փնտրելով թեյի շշերը, որոնք օգտագործում էր Քրիստինեն։ Նա գտավ չորացրած խոտաբույսերով մի քանի ապակյա տարաներ, բոլորը ձեռագիր պիտակներով։ Երիցուկ, Մելիսա, անանուխ, անիսոն։ Նրանք նորմալ էին թվում, նորմալ հոտ ունեին։ Բայց արդյոք կար ուրիշ բան։ Ինչ-որ թաքնված բաղադրիչ, ինչ-որ նյութ, որն առաջացնում էր տարօրինակ պահվածք իր մոր մոտ։ Նա յուրաքանչյուր տարայից մի փոքր նմուշ վերցրեց, դնելով առանձին պլաստիկ տոպրակների մեջ, որոնք պահեց ջերմային պայուսակում։ Հենրիկը գիտեր մի զուսպ լաբորատորիա, որը կարող էր վերլուծություններ անել, կասկածներ չառաջացնելով։ Նա զգուշորեն փակեց ամեն ինչ, թողնելով յուրաքանչյուր բան ճիշտ այնպես, ինչպես կար։ Հաջորդ օրերին Ռոդրիգոն դիտարկման մոլուցքային ռեժիմ ընդունեց։ Նա գրպանում պահվող փոքրիկ տետրում գրի էր առնում Քրիստինեի, տիկին Հեղինեի հետ շփվելու յուրաքանչյուր ժամը, յուրաքանչյուր ժեստը, յուրաքանչյուր խոսքը։ Նա գրի էր առնում, թե ինչ էր ուտում մայրը, ինչպես էր արձագանքում, ինչ ախտանիշներ էր ցուցաբերում։ Կարծես նա վերադարձել էր համալսարանական տարիներին, երբ մանրակրկիտ գրառումներ էր անում ինժեներական քննությունների համար։ Քրիստինեն թեյ պատրաստեց առավոտյան 9-ին։ Մայրը խմեց կես բաժակ։ 11:30-ին։ Ասկսեց անհանգիստ դառնալ, ասաց, որ շոկ է զգում, թե ջերմաստիճանը մեղմ էր։ 11-ին նա միայնակ գնաց այգի։ Նա զուսպ հետում էր մորը, երբ նա դուրս էր գալիս իր տարօրինակ ծեսերի համար։ Լուսանկարում էր, բայց երբեք չէր միջամտում, որքան էլ ցավալի էր տեսնել նրան այդ վիճակում։ Նրան պետք էին ապացույցներ, պետք էր ամեն ինչ փաստագրել։ Մի գիշեր, երբ նա վերանայում էր թաքնված տեսախցիկների ձայնագրությունները իր նոթբուքի վրա, Ռոդրիգոն տեսավ մի բան, որը ստիպեց նրան շունչը պահել։ Ձայնագրության մեջ լուսադեմ էր, մոտավորապես առավոտյան 3-ը։ Քրիստինեն իջնում էր աստիճաններով, հագնած միայն սպիտակ գիշերազգեստ, ոտաբոբիկ։ Նա ուղիղ գնում էր խոհանոց։ Միայն թույլ լույս էր վառում լվացարանի վրա։ Ապա լվացարանի տակ գտնվող պահարանից, որտեղ պահվում էին մաքրող միջոցները, հանում էր մի փոքր, մուգ ապակյա շիշ առանց պիտակի։ Ռոդրիգոն մեծացրեց պատկերը։
Քրիստինեն շուրջն էր նայում, ստուգելով, թե արդյոք միայնակ է, ապա բացում էր շիշը։ Նա ինչ-որ բան էր լցնում լվացարանի անցքի մեջ, յուղոտ մուգ հեղուկ։ Հետո զգուշորեն լվանում։ Էր շիշը մի քանի անգամ ողողում, կոտրում այն պլաստիկ տոպրակի մեջ։ Ամեն ինչ փաթաթում էր թերթում դնում աղբամանի հատակը, ծածկելով այլ թափոններով։ Ռոդրիգոն սարսուռ զգաց ողնաշարի վրայով։ Դա այն ապացույցն էր, որը նրան պետք էր։ Ինչ-որ բան գաղտնի էր տրվում, հիմա նա ազատվում էր ապացույցներից։ Բայց ինչ էր դա։ Ինչու ազատվել դրանից հիմա։ Հաջորդ առավոտ, հենց որ Քրիստինեն քաղաք գնաց, պատճառաբանելով, որ թարմ հաց է գնելու, Ռոդրիգոն վազեց աղբամանը։ Նա զգուշորեն խառնեց, մինչ գտավ թերթի փաթեթը։ Ներսում շշի բեկորները։ Դեռ հեղուկի մնացորդներ կային ապակու կոտրված պատերին։ Նա ամեն ինչ դրեց մեկ այլ պլաստիկ տոպրակի մեջ, լավ փակեց դրեց իր ճամպրուկը։ Նա անմիջապես զանգահարեց Հենրիկին։ Ես մի բան հայտնաբերեցի։ Ես ունեմ մի շիշ, որը նա գիշերը դուրս է նետել։ Պետք է դա շտապ վերլուծել։ Հենրիկը խոստացավ նույն գիշեր վերցնել նյութը, քողարկված որպես առաքիչ։ Ես այն հենց այսօր կուղարկեմ լաբորատորիա։ 72 ժամից կունենանք արդյունքները։ Մինչդեռ տիկին Հեղինեն սկսեց ավելի ծանր ֆիզիկական ախտանիշներ ցուցաբերել։ Նրա ձեռքերի պարանոցի վրա կարմրավուն բծեր հայտնվեցին, նրա ձեռքերը անընդհատ դողում էին, նա բողոքում էր որովայնի ցավերից, որոնք ստիպում էին նրան ցավից ծալվել։ Ռոդրիգոն ուզում էր նրան տանել հիվանդանոց, բայց Քրիստինեն միշտ քաղցրությամբ միջամտում էր։ Սեր իմ, սա նորմալ է նրա տարիքի մարդկանց մոտ։ Հորմոնալ փոփոխություններ, մաշկի զգայունություն։ Պետք չէ նրան հիվանդանոցներով անհանգստացնել։ Ես մի քանի բնական քսուքներ ունեմ, որոնք կօգնեն։ Բայց Ռոդրիգոն պնդեց։ Ես կզանգահարեմ ընտանեկան բժշկին։ Քրիստինեն ակնհայտորեն լարվեց։ Ո՞ր բժշկին։ Դոկտոր Ֆերնանդո Գիմարայեսին, այն ընդհանուր բժշկին, ով 15 տարի է, ինչ խնամում է մորս։ Ահ, այո, իհարկե։ Բայց միգուցե ավելի լավ է սպասել, տեսնել, թե արդյոք ախտանիշները կբարելավվեն քսուքներով, չես կարծում։ Ռոդրիգոն ձացրեց, թե համաձայն է, բայց նույն օրվա կեսօրին զանգահարեց դոկտոր Ֆերնանդոին, խնդրելով այցելել ֆերմա։ Բժիշկը հաջորդ օրը ժամանեց, մոխրագույն մազերով կլոր ակնոցներով մի ջենթլմեն, ով հայրական խնամքով զննում էր տիկին Հեղինեին։ Տիկին Հեղինե, լավ եք սնվում։ Նոր դեղորայք ընդունել եք։ Տարեց կինը նայեց Քրիստինեին, նախքան պատասխանելը, կարծես թույլտվություն էր խնդրում։ Միայն այն թեյերը, որոնք Քրիստինեն է պատրաստում, դոկտոր։ Դրանք բնական թեյեր են անհանգստության դեմ։ Դոկտոր Ֆերնանդոն զննեց մաշկի բծերը, լեզուն, աչքերը։ Մի քանի գրառում արեց։ Ռոդրիգո, ինձ պետք է արյան մի քանի անալիզ անել։ Այդ բծերը կարող են ցույց տալ ալերգիկ ռեակցիա կամ ավելի լուրջ բան։ Ես հիմա նյութը կվերցնեմ կտանեմ վերլուծության։ Քրիստինեն լուռ մնաց ողջ զննման ընթացքում, բայց Ռոդրիգոն նկատեց, թե ինչպես էին նրա ձեռքերը սեղմվում ծնկներին, ինչպես էր նրա ոտքը թեթակի հարվածում հատակին, նյարդային նշաններ, որոնք նա փորձում էր թաքցնել հանգիստ ժպիտով։ Այն բանից հետո, երբ դոկտոր Ֆերնանդոն հեռացավ, Քրիստինեն Ռոդրիգոյին հետից գրկեց, մինչ նա պատշգամբում էր։ Դու չափազանց անհանգիստ ես, սեր իմ։ Մայրդ լավ կլինի։ Նա ուժեղ է։ Ռոդրիգոն շրջվեց, նայելով նրա աչքերին։ Քրիստինե, ես պետք է քեզ մի բան հարցնեմ։ Նախկինում այլ տարեցների խնամել ես։ Այլ ընտանիքների հետ աշխատել ես։ Նա թարթեց աչքերը, զարմացած հարցից։ Այո, իհարկե։ Աշխատել եմ մի քանի ընտանիքների հետ Վանաձորում։ Ինչով։ Պարզապես հետաքրքրությունից։ Դու այնքան լավ ես դրանում, այնքան նվիրված։ Հավանաբար լավ հղումներ ունես։ Այո, ունեմ։ Բոլոր ընտանիքները շատ գոհ էին իմ աշխատանքից։ Ռոդրիգոն գլխով արեց, բայց նրա մտքում արձագանքում էին այն անունները, որոնք հայտնաբերել էր Հենրիկը։ Մարսելո Անդրադե, Անտոնիո Ռիբեյրո, Ռոբերտո Ֆոնսեկա։ Բոլորը գոհ էին նրա աշխատանքից, մինչ որ դադարեցին գոյություն ունենալ։ Այդ գիշեր, երբ նրանք ընթրում էին, տիկին Հեղինեն հազիվ էր դիպչում ուտելիքին։
Նա գունատ էր, աչքերը խորը։ Հանկարծ նա վեր կացավ գնաց իր սենյակից մի բան բերելու։ Վերադարձավ գծագրական տետրով գունավոր մատիտներով։ Նստեց սեղանին, սկսեց ինտենսիվորեն նկարել, կարծես գեղարվեստական շտապողականությամբ էր տիրված։ Ռոդրիգոն, Քրիստինեն լուռ դիտում էին։ Տիկին Հեղինեն միշտ սիրել էր նկարել, բայց տարիներ շարունակ մատիտ կամ վրձին ձեռքը չէր վերցրել։ Թղթի վրա հայտնվող նկարը անհանգստացնող էր։ Մութ կին կերպար, երկար սմազերով, ձեռքին բարձրացրած շիշ էր բռնում։ Կողքին, լայն բացված աչքերով, զարմանքից կամ սարսափից բաց բերանով մի տարեց կին։ Նրանց միջ թառամած ծաղիկներ էին ընկնում գետնին։ Երբ նա ավարտեց, տիկին Հեղինեն նկարը հրեց Ռոդրիգոյին։ Սա է, որդիս։ Սա է, ինչ տեսնում եմ ամեն գիշեր։ Ստվերը շշով։ Ծաղիկները, որոնք մահանում են։ Քրիստինեն նյարդայնորեն ծիծաղեց։ Տիկին Հեղինե, ինչ երակայություն։ Հավանաբար երազներն են, միտքն է խաղեր խաղում։ Բայց Ռոդրիգոն զգուշորեն վերցրեց նկարը, կարծես սուրբ մասունք լիներ։ Նա այն պահեց, իմանալով, որ դա հանելուկիս մեկ կտոր էր, որը նա հավաքում էր։ Նրա մայրը, ինչ-որ խորը անգիտակից մակարդակում, գիտեր, որ թունավորվում է։ Գիտեր, որ վտանգի մեջ է։ Լաբորատորիայի արդյունքները ստացվեցին 3 օր անց։ Հենրիկը զանգահարեց շտապ ձայնով։ Ռոդրիգո, շի հեղուկը պարունակում է բույսերից ստացված թունավոր ալկալոիդներ։ Դրանք փոքր դոզաներով մահացու չեն, բայց առաջացնում են մտավոր շփոթություն, հալյուցինացիաներ, հարկադրանքներ։ Երկարատ օգտագործումը կարող է հանգեցնել լիերիկամային լյարդային անբավարարության։ Այս նյութը համակարգված կերպով էր տրվում։ Ռոդրիգոն փակեց աչքերը, կտորները վերջապես լիովին համընկնում էին։ Այսպիսով, այսպես էր աշխատում։ Փոքր, ամենօրյա դոզաներ, քողարկված բնական թեյերի մեջ։ Ախտանիշները բնական էին թվում, կապված տարիքի սկի հետ։ Եվ երբ վնասը դառնում էր անդառնալի, դոկտոր Մարսելոն հայտնվում էր, հարմարավետորեն ստորագրելու վկայագրերը։ Ես պետք է նրան այստեղից հանեմ, ասաց Ռոդրիգոն։ Ես պետք է հիմա մորս հեռացնեմ այս կնոջից։ Հանգիստ, Ռոդրիգո։ Եթե դու շտապես, նա կարող է փախչել, մենք երբեք արդարություն չենք ունենա։ Բացի այդ, մենք պետք է բռնենք նա բժշկին։ Նա այս սխեմայի էական մասն է։ Ուրեմն, ինչ անեմ։ Շարունակիր նորմալ գործել։ Միայն թույլ մի տուր մորթ օգտագործել, ուրիշ ոչինչ, ինչ Քրիստինեն է պատրաստում։ Հորինիր պատճառներ, շեղումներ։ Եվ ուշադիր եղիր։ Եթե իմ փորձը ինձ ինչ-որ բան է ասում, ապա նա հավանաբար պլանավորում է հաջորդ քայլը։ Կարծես լսելով խոսակցությունը, Քրիստինեն հայտնվեց նույն գիշեր, առաջարկով. Ռոդրիգո, սեր իմ, մի տք ունեմ։ Ինչ կասես, եթե այս հանգստյան օրերին մորթ տանենք լճի տուն։ Մաքուր օդ, հանգիստ բնապատկեր, նրան լավ կանի։ Եվ մեզ էլ, մի քիչ հանգիստ միասին։ Լճի տունը մեկուսացված սեփականություն էր, որը պատկանում էր Թավարես ընտանիքին, գտնվում էր ջրամբարի ափին, ֆերմայից 3 ժամ հեռավորության վրա։ Ռոդրիգոն սարսուռ զգաց։ Մեկուսացված վայր, հեռու ամեն ինչից, բոլորից։ Կատարյալ սցենար, որպեսի վերջնական բան տեղի ունենա։ Բայց նա պատասխանեց ժպիտով. Հիանալի միտք է, Քրիս։ Երեքով կգնանք։ Լճի տուն մեկնելը տեղի ունեցավ արոտ ուրբաթ օրը։ Ռոդրիգոն բեռնատարը վարում էր հողային ճանապարհներով, որոնք ոլորվում էին էվկալիպտներով ծածկված լեռների բնական անտառների մեջ։ Տիկին Հեղինեն հետի նստարանին էր, հոգնած աչքերով դիտելով բնապատկերը։ Քրիստինեն Ռոդրիգոյի կողքին էր, մուգ ակնոցներով, մեղմորեն երգելով մի երգ ռադիոյով։ Մեկնելուց առաջ Ռոդրիգոն զանգահարել էր Հենրիկին։ Մենք գնում ենք լճի տուն։ Կարծում եմ, այնտեղ նա կփորձի վերջնական բան անել։ Հենրիկն արդեն պատրաստ էր։ Ես աննկատ գբս հետագծող տեղադրեցի նրա մեքենայի։ Ում քո մեքենայում։ Ես հեռվից կհետեմ իմ թիմի հետ։ Ես նա փոքրիկ տեսախցիկներ տեղադրեցի լճի տանը 3 գիշեր։ Մենք հեռակա կարգով կվերահսկենք։ Եթե ինչ-որ բան դուրս գա վերահսկողությունից, ես անմիջապես կմիջամտեմ ոստիկանության հետ։ Ռոդրիգոն նվազագույնս ավելի ապահով էր զգում, իմանալով, որ լիովին միայնակ չէ, բայց որովայնի ցուրտը մնում էր։
Նա իր տարեց մորը տանում էր ծուղակ, օգտագործելով նրան որպես խայծ, այդ գիտակցությունը ներսից քայքայում էր նրան։ Լճի տունը հայտնվեց մասնավոր ճանապարհի վերջում, թաքնված հարյուրամյա արաուկարիաների մեջ։ Դա փայտից քարից կառուցվածք էր, կոպիտ հարմարավետ, լայն պատշգամբով, որը ուղիղ դուրս էր գալիս ջրամբարի հայելային ջրին։ Ռոդրիգոն այնտեղից ուրախ հիշողություններ ուներ, մանկության հանգստյան օրեր, հոր հետ ձկնորսություն, ընտանեկան խորովածներ, ծիծաղներ, որոնք արձագանքում էին անտառում։ Հիմա այդ վայրը սարսափելի էր թվում, լի անտեսանելի լարվածությամբ, որը օդը ծանրացնում էր թոքերում։ Ինչ գեղեցիկ վայր է, հոգոց հանեց Քրիստինեն, դուրս գալով մեքենայից ձգելով ձեռքերը։ Հրաշալի հանգստյան օրեր կլինեն, վստահ եմ։ Ռոդրիգոն օգնեց մորը իջնել, զգուշորեն բռնելով նրա աթը։ Տիկին Հեղինեն տարօրինակ արտահայտությամբ նայում էր տանը, կարծես ճանաչում էր ինչ-որ սպառնալից բան այդ խաղաղ գեղեցկության մեջ։ Լավ ես, մայրիկ, հարցրեց Ռոդրիգոն մեղմորեն։ Նա նայեց նրան թաց աչքերով։ Հայրդ սիրում էր այս վայրը։ Ասում էր, որ այստեղ մենք ավելի մոտ ենք երկնքին։ Արդյոք նա ինձ է սպասում, որդիս։ Ռոդրիգոն կրծքավանդակում սեղմում զգաց։ Ոչ, մայրիկ։ Հայրը ուզում է, որ դուք ապրեք, որ երջանիկ լինեք։ Նա չի սպասում, որ դուք հեռանաք։ Տիկին Հեղինեն դանդաղ գլխով արեց, բայց համոզված չէր թվում։ Նրանք տեղավորվեցին տանը։ Քրիստինեն ստանձնեց խոհանոցի ղեկավարությունը, պատրաստելով թե ճաշ, աղցանով, խորոված ձկով բնական հյութով։ Ռոդրիգոն դիտում էր նրա յուրաքանչյուր շարժումը, յուրաքանչյուր բաղադրիչ, որն օգտագործում էր, յուրաքանչյուր համեմունք, որն ավելացնում էր։ Նա չէր վստահում ոչինչ, ինչ դուրս էր գալիս նրա ձեռքերից։ Ուտելու ժամանակ նա զուսպորեն փոխեց մոր ափսեն իր ափսեի հետ, ապահովելով, որ ցանկացած բան, որը փոփոխված էր, կգնար իրեն, ոչ թե նրան։ Քրիստինեն կարծես չնկատեց։ Օրը դանդաղ անցավ։ Տիկին Հեղինեն քնեց պատշգամբի ճոճաթոռում, օրորվելով լճից եկող զեփյուռից։ Ռոդրիգոն քայլում էր սեփականության տարածքում, ստուգելով շրջակայքը, գտնելով Հենրիկի տեղադրած մանլիկ տեսախցիկները։ Դրանք գրեթե անտեսանելի էին քողարկված ճյուղերի մեջ, պատշգամբի փայտե տախտակների մեջ, հյուրասենյակի ջահի մեջ։ Քրիստինեն սենյակում էր, երբ նրա հեռախոսը զանգեց։ Ռոդրիգոն անցնում էր միջանցքով կանգ առավ, հենվելով պատին լսելու համար։ Ալո։ Ահ, ողջույն։ Այո, մենք այստեղ ենք։ Վաղը։ Կատարյալ։ Այո, նա լավ է։ Մի փոքր ավելի թույլ, ճիշտ այնպես, ինչպես պլանավորել էինք։ Նա ոչինչ չի կասկածում։ Ամեն ինչ կարգին է։ Ռոդրիգոն զգաց, թե ինչպես է արյունը սառում երակներում։ Նա ինչ-որ բան էր հաստատում ինչ-որ մեկի հետ։ Հավանաբար բժշկի հետ։ Վաղը ինչ-որ բան պետք է տեղի ունենար։ Նա անաղմուկ հեռացավ գնաց պատշգամբ, նստելով իր արդեն արթնացած մոր կողքին։ Նա ձեռքը բռնում էր զարմանալի ուժով, այդքան փխրուն մարդու համար։ Որդիս, Սվախենում եմ, խոստովանեց նա շշուկով։ Ինչից ես վախենում, մայրիկ։ Չգիտեմ բացատրել։ Բայց զգում եմ, որ վատ բան է պատահելու։ Այստեղ գալուց ի վեր, ես ծանրություն եմ զգում, մութ ներկայություն։ Ռոդրիգոն գրկեց նրան, զգալով, թե ինչպես են արցունքները այրում իր աչքերը։ Ես ձեզ կպաշտպանեմ, մայրիկ։ Թույլ չեմ տա, որ վատ բան պատահի։ Խոստանում եմ։ Նա գլուխը դրեց որդու ուսին։ Հայրդ ինձ մի բան էր ասում ամեն անգամ, երբ վախենում էի։ Ասում էր. Երբ վախենաս, նայիր ծաղիկներին։ Ծաղիկները միշտ լույս են գտնում, նույնիսկ մթության մեջ։ Ռոդրիգոն հիշում էր այդ արտահայտությունը։ Հայրը իսկապես դա էր ասում, հատկապես կյանքի դժվար պահերին։ Դա գրեթե թավարես ընտանիքի մանտրա էր։ Գիշերը արագ իջավ լճի վրա։ Երկինքը լցվեց աստղերով, որոնք հազվադեպ էին հայտնվում մեծ քաղաքներում։ Քրիստինեն ընթրիք պատրաստեց, մոմեր վառեց, մեղմ երաժշտություն միացրեց։ Ամեն ինչ ռոմանտիկորեն պլանավորված էր թվում, մանրակրկիտ կազմակերպված։ Ընթրիքից հետո տիկին Հեղինեն շուտ քնեց։ Ռոդրիգոն նրան ուղեկցեց սենյակ, օգնեց նրան պառկել, զգուշորեն ծածկեց նրան։ Ներսից փակիր դուռը, մայրիկ։ Եվ ինձանից բացի ոչ ոքի մի բացիր։ Եթե ինչ-որ բանի կարիք ունենաս, կանչիր ինձ։ Նա վախով նայեց նրան, բայց հնազանդվեց։
Ռոդրիգոն լսեց կողպեքի կտկտոցը թեթացած հոգոց հանեց։ Նա վերադարձավ հյուրասենյակ, որտեղ Քրիստինեն նրան էր սպասում 2 բաժակ գինով։ Նա նստեց նրա կողքին, կաշվե բազմոցին, վերցրեց բաժակը, բայց չխմեց։ Այսօր տարօրինակ ես, սեր իմ, մեկնաբանեց նա, մատներով շոյելով նրա մազերը։ Լարվ։ Ած։ Անհանգիստ։ Աշխատանքն է։ Շատ բաներ են միաժամանակ տեղի ունենում։ Նա մոտեցավ, համբուրելով նրա պարանոցը։ Մոռացիր աշխատանքը։ Մենք այստեղ ենք հանգստանալու, միասին լինելու համար։ Ռոդրիգոն մեղմորեն հեռացավ։ Ես շատ հոգնած եմ, Քրիս։ Կարծում եմ, ես էլ շուտ կքնեմ։ Նա տեսավ նրա աչքերում զայրույթի բռնկում, որը արագորեն քողարկվեց հասկացող ժպիտով։ Իհարկե, սիրելիս։ Հանգստացիր։ Ռոդրիգոն գնաց իր սենյակ, բայց չքնեց։ Նա նստած մնաց մահճակալին, հագուստով, դուռը կիսաբաց, ուշադիր ցանկացած ձայնին։ Պատուհանից նա տեսնում էր լուսինը, որը արտացոլվում էր լճում, հանգիստ անտարբեր մարդկային դրամային, որը զարգանում էր։ Գիշերվա մոտավորապես 2-ին նա լսեց մեքենայի մոտենալը։ Նա վեր կացավ, գնաց պատուհանի մոտ։ Սեդան կայանեց բեռնատարի կողքին։ Մի տղամարդ իջավ, պայուսակ վերցրեց բեռնաղցիկից։ Նույնիսկ հեռվից մթնշաղում Ռոդրիգոն ճանաչեց կեցվածքը, քայլվածքը։ Դոկտոր Մարսելո Վիանա Սանտոսը։ Ուրեմն հիմա էր։ Այս գիշեր էր։ Պլանը կիրականացվեր այդ առաջիկա ժամերին։ Ռոդրիգոն վերցրեց հեռախոսը շտապ հաղորդագրություն։ Ուն ուղարկեց Հենրիկին։ Նա հասավ։ Դոկտոր Մարսելոն այստեղ է։ Ինձ հիմա պահեստային ուժ է պետք։ Պատասխանը եկավ վայրկյանների ընթացքում։ Մենք 15 րոպեից այստեղ կլինենք։ Ոստիկանությունն արդեն տեղեկացված է։ Մի շտապիր։ Ռոդրիգոն անաղմուկ բացեց սենյակի դուռը, գնաց միջանցք։ Ձայներ էին գալիս հյուրասենյակից։ Նա մոտեցավ, թաքնվելով գրքերի դարակի հետում, որն մասնակի տեսադաշտ ուներ դեպի հյուրասենյակ։ Քրիստինեն դոկտոր Մարսելոն ցածր ձայնով զրուցում էին։ Նա հետի սենյակում է, ասում էր Քրիստինեն։ Շատ թույլ է, երիկամներն արդեն պետք է վնասված լինեն։ Հեշտ կլինի։ Դոկտոր Մարսելոն բացեց պայուսակը։ Ներսում, թափանցիկ հեղուկներով ապակյա շշեր, ներարկիչներ, ամպուլներ։ Բայց ի տարբերություն մյուս անգամների, նա տատանվում էր թվում։ Քրիստինե, չգիտեմ, թե արդյոք նորից կկարողանամ դա անել։ Նա շրջվեց դեպի նա, կատաղած։ Ինչպես չես կարող։ Մենք դա արդեն 3 անգամ արել ենք։ Միշտ աշխատել է։ Բայց այս անգամ այլ է։ Որդին այստեղ է, ուշադիր է։ Եվ ես այլս չեմ դիմանում կեղծ վկայագրեր ստորագրելուն, ստելուն, ակցնելուն։ Իմ խիղճը չի դիմանում։ Քրիստինեն ծիծաղեց, սառը կտրուկ ձայնով։ Խիղճ։ Հիմա դու խիղճ ունես։ Այն ամենից հետո, ինչ մենք արել ենք, այն ամեն փողից հետո, ինչ դու արդեն գրպանել ես։ Ես ուզում եմ հեռանալ, Քրիստինե։ Ես ուզում եմ դադարեցնել սա։ Նա մոտեցավ նրան, վտանգավոր։ Դու չես հեռանա։ Դու կանես ճիշտ այն, ինչ ես կասեմ, որովհետև եթե չանես, ես ամեն ինչ կբացահայտեմ։ Ես կասեմ, որ դու ես եղել գաղափարի հեղինակը, որ դու ես մանիպուլյացիայի ենթարկել ինձ, որ դու ես օգտագործել քո բժշկի պաշտոնը այդ արարքները կատարելու համար։ Ո՞ն կարծում ես, որ կհավատան։ Խաբված խեղճ հոգեբանին, թե կոռումպացված բժշկին։ Դոկտոր Մարսելոն գունատվեց։ Դու հրեշ ես։ Ես գոյատող եմ։ Եվ դու նույնպես, կամ գոնե այդպիսին էիր։ Հիմա ավարտիր գործը։ Ռոդրիգոն գիտեր, որ պետք է գործի։ Նա չէր կարող 15 րոպե սպասել։ Նա դուրս եկավ դարակի հետից, մտնելով հյուրասենյակ։ Կարծում եմ, գործն արդեն ավարտված է, Քրիստինե։ Նա կտրուկ շրջվեց, դեմքը գունատվեց նրան տեսնելով։ Ռոդրիգո։ Ինչ ես անում արթուն։ Պաշտպանում է։ Մորս։ Քեզանից։ Դոկտոր Մարսելոն մեկ քայլ հետ արեց, պայուսակը ընկավ նրա ձեռքերից փայտե հատակին, բութ ձայնով։ Շշերը դղրդացին ներսում։ Քրիստինեն արագորեն հավաքվեց, ստիպելով իրեն շփոթված ժպիտ։
Ռոդրիգո սերիմ, դու ամեն ինչ սխալ ես հասկանում։ Դոկտոր Մարսելոն ընկեր է, խորհրդատու։ Ես նրան կանչել եմ, որ մորթ նայի, որովհետև ես անհանգստացած եմ նրա համար։ Գիշերվա կեսին։ Դեղորայքով լի պայուսակով։ Ռոդրիգոն քայլեց, մինչ նրանց տիկին Հեղինեի սենյակ տանող միջանցքի մեջ կանգնեց։ Ես ամեն ինչ գիտեմ, Քրիստինե։ Կամ պետք է քեզ Քրիստինե Սոուզա Ֆակունդես կանչեմ։ Նա լիովին անշարժացավ։ Ժպիտը անհետացավ դեմքից։ Ես գիտեմ Մարսելո Անդրադեի մասին, Անտոնիո Ռիբեյրոյի մասին, Ռոբերտո Ֆոնսեկայի մասին։ Ես գիտեմ նրանց մայրերի մասին, թե ինչպես բոլորն առեղծվածային կերպով հիվանդացան հեռացան իրենց որդիներից անմիջապես հետո։ Ես գիտեմ կեղծ վկայագրերի մասին, որոնք ստորագրել է այստեղի բարի դոկտորը։ Դոկտոր Մարսելոն տեսանելի խուճապի մեջ էր։ Ինչպես դուք հայտնաբերեցիք։ Ես հետախույզ եմ վարձել։ Ես վերլուծել եմ այ նհեղուկը, որը դու նետել ես լվացարանի մեջ, Քրիստինե։ Թունավոր ալկալոիդներ, նյութեր, որոնք առաջացնում են մտավոր շփոթություն, երիկամային անբավարարություն։ Ես ձայնագրել եմ քեզ, երբ դու պլանավորում էիր այս ամենը։ Ես ապացույցներ ունեմ այս հրեշավոր սխեմայի յուրաքանչյուր քայլի մասին։ Քրիստինեն կորցրեց քաղցրության ամբողջ դիմակը։ Նրա աչքերը կարծրացան, ծառեցին։ Դու ոչինչ չունես։ Դրանք պարզապես ենթադրություններ են։ Ռոդրիգոն հեռախոսը հանեց գրպանից։ Թաքնված տեսախցիկները ձայնագրել են ձեզ երկուսիդ խոսելիս հենց հիմա։ Ձայնագրել են ձեզ, երբ խոստովանում էիք ձեր ծրագրերը, սպառնում էիք այստեղի դոկտորին։ Ամեն ինչ փաստագրված է, Քրիստինե։ Նա դժվարությամբ էր շնչում, ձեռքերը բռունցքված։ Ինչո՞վ։ Ինչու ես այդքան դժվար։ Մյուսներն ավելի հեշտ էին։ Վստահում էին, հավատում էին, իսկապես սիրահարվում էին։ Դու միշտ ունեցել ես այս նյարդայնացնող անվստահությունը։ Ռոդրիգոն սրտխառնոց զգաց։ Դու գայթակղում էիր խոցելի տղամարդկանց, շահում էիր նրանց վստահությունը, մտնում էիր ընտանիքներ։ Դանդաղորեն թունավորում էիր մայրեր։ Մինչ պլանավորում էիր որդիների հեռացումը։ Եվ երբ ստանում էիր այն, ինչ ուզում էիր, անցնում էիր հաջորդ զոհին։ Ամեն ինչ փողի համար։ Ժառանգությունների համար։ Նա դառը ծիծաղեց։ Դու ոչինչ չես հասկանում։ Դա միայն փողի համար չէ։ Դա արդարության համար է։ Հարուստ տղամարդիկ, ինչպես դու, ովքեր ունեն ամեն ինչ, ովքեր երբեք չեն տառապել, ովքեր շահագործում են ինձ նման մարդկանց ամբողջ կյանքում։ Ես պարզապես վերցնում եմ այն, ինչ դուք ավելորդ ունեք։ Դու չես վերցնում։ Դու ոչնչացնում ես։ Ոչնչացրել ես ամբողջ ընտանիքներ։ Մանիպուլյացիայի ես ենթարկել խոցելի մարդկանց իրենց կյանքի ամենաթույլ պահին։ Դոկտոր Մարսելոն միջամտեց, դողացող ձայնով։ Ռոդրիգո, ես չէի ուզում դա անել։ Նա ինձ շանտաժի ենթարկեց, մանիպուլյացիայի։ Ես պարտքերի մեջ էի, հուսահատ։ Դա իմ թուլությունն էր, ես գիտեմ։ Բայց ես հրեշ չեմ։ Դուք երկուստ էլ հրեշ եք, ասաց մի թույլ ձայն միջանցքից։ Բոլորը շրջվեցին։ Տիկին Հեղինեն այնտեղ էր, հենված դռան շրջանակին, հագնված սպիտակ գիշերազգեստ, մոխրագույն մազերը ազատ ընկած ուսերին։ Նա ուրվականային տեսիլք էր թվում, բայց նրա աչքերը պարզ էին, մտածող։ Մայր, վերադարձեք սենյակ, խնդրեց Ռոդրիգոն։ Նա գլուխը թափահարեց։ Ոչ, որդիս։ Պետք է մի բան ասեմ։ Տիկին Հեղինեն դանդաղ քայլեց, մինչ կանգնեց Քրիստինեի դոկտոր Մարսելոյի դիմաց։ Նա զարմանալի ուժով նայեց երկուսի աչքերին։ Ես միշտ գիտեի, ասաց նա։ Խորքում միշտ գիտեի, որ ինչ-որ բան այն չէ։ Բայց ես այնքան կորած էի տխրության մեջ, այնքան շփոթված իմ Ալբերտոյի բացակայությունից, որ թույլ տվեցի ձեզ ներս մտնել։ Թույլ տվեցի, որ դուք խաղաք իմ մտքի, իմ մարմնի հետ։ Քրիստինեն մեկ քայլ առաջ արեց, վտանգավոր։ Տիկին Հեղինե, դուք չգիտեք, թե ինչի մասին եք խոսում։ Գիտեմ, այո։ Գիտեմ, որ դուք բաներ էիք դնում թեյերի մեջ։ Գիտեմ, որ դուք ինձ ստիպում էիք զգալ այդ խենթ շտապողականությունը, ուտել խոտաբույսերը, կատարել ծեսեր, որոնք երբեք չեմ արել իմ կյանքում։ Գիտեմ, որ դուք փորձում էիք ինձ հիվանդացնել, թուլացնել, պատրաստել հեռանալու համար, ինչպես մյուս մայրերը հեռացան։
Դոկտոր Մարսելոն սկսեց լաց լինել։ Ես շատ եմ ցավում, տիկին Հեղինե։ Ես այնքան եմ ցավում։ Տիկին Հեղինեն իր դողացող ձեռքը դրեց նրա ուսին։ Դեռ ժամանակ կա լույս գտնելու համար, դոկտոր։ Դեռ ժամանակ կա ճիշտը անելու համար։ Նա նայեց նրան, ապա Ռոդրիգոյին։ Ես ամեն ինչ կխոստովանեմ։ Ես կհանձնեմ իմ ունեցած բոլոր ապացույցները։ Գրանցումները, անունները, ամեն ինչ։ Թույլ տվեք ինձ գոնե մեկ անգամ ճիշտը անել։ Քրիստինեն պայթեց։ Դու թույլ, ողորմելի անձնավորությունս։ Միշտ էլ եղել ես։ Նա փորձեց վազել դեպի դուռը, բայց Ռոդրիգոն արգելափակեց նրան։ Կարճատ պայքար եղավ, Քրիստինեն քերծում էր, հրում, փորձում փախչել։ Բայց այդ պահին տան պատուհանները լուսավորվեցին կարմիր կապույտ լույսերով։ Շչակները կտրեցին գիշերվա լռությունը։ Հենրիկը հասել էր ոստիկանության հետ։ Սպաները մտան դռնից, զենքերը ձեռքին, ամուր ձայներով հրամայելով բոլորին կանգնել։ Քրիստինեն անշարժացվեց, ձեռնաշղթայվեց, գետնին գցվեց, անհամապատասխան մեղադրանքներ բղավելով։ Դոկտոր Մարսելոն չդիմադրեց, հանձնելով իր դաստակները ձեռնաշղթաներին հնազանդությամբ։ Հենրիկը մտավ անմիջապես հետո, ուղեկցությամբ մոխրագույն մազերով ոստիկանապետի։ Ռոդրիգո, դ. Տիկին Հեղինե, լավ եք։ Ռոդրիգոն գրկեց մորը, ով վերջապես արցունքների մեջ ընկավ որդու ուսին։ Լավ ենք։ Շնորհակալություն Աստծուն, լավ ենք։ Ոստիկանապետը մոտեցավ։ Ռոդրիգո Թավարես։ Ես ոստիկանապետ Պաուլո Հենրիկ Նոկեյրան եմ։ Մենք թունավորման փորձի դավադրության մասին հաղորդում ենք ստացել։ Մեզ անհրաժեշտ են ձեր ցուցմունքները, ձեր ունեցած բոլոր ապացույցները։ Ռոդրիգոն հանձնեց հեռախոսը ձայնագրություններով, բացատրեց թաքնված տեսախցիկների մասին, վերլուծված շշի մասին, Հենրիկի զեկույցի մասին։ Ամեն ինչ փաստագրվում էր, լուսանկարվում, հավաքվում ապացույցների ճնշող հավաքածուի մեջ։ Դոկտոր Մարսելոն, դեռ ձեռնաշղթայված, խնդրեց խոսել։ Ոստիկանապետ, ես ուզում եմ համագործակցել։ Ես իմ կլինիկայում փաստաթղթեր ունեմ, որոնք ամեն ինչ ապացուցում են։ Քրիստինեի կողմից ինձ արված վճարումների գրանցումներ, իմ կողմից կեղծված վկայագրերի պատճեններ, մյուս զոհերի անունները։ Ես ամեն ինչ կհանձնեմ։ Քրիստինեն թքեց նրա ուղղությամբ։ Դավա ջան։ Դու կզղջաս։ Ոստիկանապետը նրան նայեց արամարանքով։ Դուք իրավունք ունեք լռելու։ Առաջ։ Արկում եմ օգտվել այդ իրավունքից։ Քրիստինեին առաջինը տարան, բղավելով սպառնալիքներ վիրավորանքներ, մինչ նրան տեղավորեցին ոստիկանական մեքենայում, նա անհետացավ մութ ճանապարհին։ Դոկտոր Մարսելոն գնաց մեկ այլ մեքենայով, գլուխը կախ, պարտված։ Ռոդրիգոն տիկին Հեղինեն մնացին տան պատշգամբում, փաթաթված ծածկոցներով, խմելով տաք թեյ, որը Հենրիկն էր պատրաստել։ Արածակը երկինքը վարդագույն նարնջագույն երանգներով էր ներկում լճի վրա։ Գեղեցիկ էր, խաղաղ, կարծես բնությունը չէր ականատես եղել այդ գիշերվա մարդկային դրամային։ Դու շատ քաջ էիր, մայրիկ, ասաց Ռոդրիգոն, բռնելով նրա ձեռքը։ Նա ժպտաց, հոգնած, բայց թեթացած։ Հայրդ ուժ տվեց ինձ։ Նույնիսկ այլս այստեղ չլինելով, նա դեռ պաշտպանում է ինձ։ Հաջորդ օրերին իրադարձությունները արագ զարգացան։ Դոկտոր Մարսելոն կատարեց իր խոսքը։ Նա ամբողջովին բացեց իր արխիվները իշխանությունների համար, բացահայտելով մի սխեմա, որը գործել էր գրեթե մեկ տասնամյակ։ Բացի այն 3 դեպքերից, որոնք Հենրիկն արդեն հայտնաբերել էր, հայտնվեցին 2 դեպք, բոլորն էլ հետելով նույն սարսափելի օրինաչափությանը։ Ընտանիքներ ավերված, կյանքեր վաղաժամ ընդհատված, ժառանգություններ շեղված։ Քրիստինեին մեղադրանք առաջադրվեց բազմաթիվ հանցագործությունների համար, խարդախություն, անձնագրային կեղծիք, հանցավոր խմբավորում, որակյալ սպանության փորձ։ Նրա նախնական կալանքը որոշվեց, նա կսպասեր դատավարությանը բանտարկված, առանց հետագա վնասներ պատճառելու հնարավորության։ Դոկտոր Մարսելոն իր ամբողջական համագործակցության դիմաց կարողացավ համաձայնության գալ մեղքի խոստովանության շրջանակներում։ Նա դեռ կպատժվեր, դեռ կբախվեր լուրջ հետանքների, բայց հնարավորություն կունենար մասամբ հատուցելու, ցուցմունք տալով Քրիստինեի դեմ օգնելով մյուս զոհերի ընտանիքներին պատասխաններ գտնել։ Տիկին Հեղինեն 2 շաբաթ հոսպիտալացված անցկացրեց Վանաձորի մասնավոր հիվանդանոցում, նեֆրոլոգների թունաբանների ինտենսիվ խնամքի ներքո։
Երիկամների վնասները շրջելի էին, շնորհիվ ժամանակին միջամտության։ Բժիշկները տպավորված էին նրա ապաքինմամբ։ Ասում էին, որ նա արտասովոր կենսական ուժ ուներ, ապրելու կամք, որը գերազանցում էր կլինիկակ։ Ան ցանկացած ակնկալիք։ Ռոդրիգոն նրա կողքից չհեռացավ ողջ հոսպիտալացման ընթացքում։ Նա աշխատում էր նոութբուքով հիվանդանոցի սենյակում, հանդիպումներ էր անցկացնում տեսակոնֆերանսով, բայց երբեք նրան միայնակ չէր թողնում։ Նա վախենում էր, որ եթե թարթեր աչքերը, եթե մի վայրկյան շեղվեր, նա կանհետանար։ Աստիճանաբար տիկին Հեղինեն վերադառնում էր իրեն։ Մտավոր շփոթությունը նվազում էր, դեմքին գույները վերադառնում էին, աչքերին՝ փայլը։ Նա նորից սկսեց փոքրիկ նկարներ անել, բայց հիմա դրանք ծաղիկներ էին, թռչուններ, խաղաղ բնապատկերներ։ Ոչ մի ստվեր կամ շիշ։ Մի կեսօր, երբ նա հանգստանում էր ֆիզիոթերապիայի սեանսից հետո, Ռոդրիգոին այցելեցին երկու կին։ Նրանք Անտոնիո Ռիբեյրոյի Ռոբերտո Ֆոնսեկայի դուստրերն էին, Քրիստինեի նախորդ զոհերից երկուսը։ Մենք եկել ենք շնորհակալություն հայտնելու, ասաց ավագը, 40-ից մի փոքր ավելի տարիքի մի կին, թաց աչքերով։ Տարիներ շարունակ մենք չէինք հասկանում, թե ինչ էր պատահել մեր ծնողների տատիկ-պապիկների հետ։ Ասում էին, որ դա բնական է, որ դա կյանքն է։ Բայց մենք գիտեինք, որ ինչ-որ բան այն չէ։ Հիմա վերջապես պատասխաններ ունենք։ Մյուս կինը, ավելի երիտասարդը, ավելացրեց։ Եվ հատկապես, դուք կանխեցիք, որ այլ ընտանիքներ էլ նույն բանը չանցնեն։ Փրկեցիք ձեր մորը, փրկեցիք այդ կնոջ ապագա զոհերին։ Ռոդրիգոն սեղմեց նրանց ձեռքերը, հուզված։ Շատ եմ ցավում այն բանի համար, ինչ դուք անցաք։ Ցանկանում եմ, որ հիմա խաղաղություն գտնեք։ Նրանք մնացին մի քանի րոպե, մեղմորեն զրուցելով, կիսվելով այն ծնողների տատիկ-պապիկների հիշողություններով, ովքեր չափազանց շուտ հեռացել էին, գողացված ագահության կողմից, քողարկված որպես սեր։ Երբ նրանք հեռացան, Ռոդրիգոն իր ուսերին լրացուցիչ բեռ զգաց։ Դա մեղք չէր, այլ պատասխանատվություն։ Պատասխանատվություն, ինչ-որ բան անելու այդ երկրորդ հնարավորությունով, որը նա ստացել էր։ Տիկին Հեղինեն դուրս գրվեց հիվանդանոցից, պարբերական հետազոտությունների, հավասարակշռված դիետայի հանգստի առաջարկություններով։ Նրանք վերադարձան Սուրբ Հեղինեի ֆերմա, որն այժմ այլ էր թվում։ Ավելի թեթ, ավելի լուսավոր։ Կամ միգուցե նրանք էին այլ։ Ռոդրիգոն վարձեց վստահելի բուժքույր, Լուսին։ Յեին, մի միջին տարիքի տիկին, ում խորհուրդ էր տվել դոկտոր Ֆերնանդոն։ Լուսինեն ուշադիր էր, բայց ոչ ինվազիվ, կարողունակ, բայց քնքուշ։ Տիկին Հեղինեն անմիջապես սիրեց նրան։ Հաջորդ ամիսները վերականգնման էին։ Ռոդրիգոն կտրուկ կրճատեց իր աշխատանքային բեռը ընկերությունում, ավելի շատ պարտականություններ պատվիրակելով վստահելի գործընկերներին։ Նա սկսեց ամեն շաբաթ գնալ ֆերմա, երբեմն մնալով ամբողջ օրերով, պարզապես հետելով մոր ապաքինմանը, զբոսնելով այգիներում, խոսելով հիշողությունների, հոր կյանքի մասին։ Մի գիշեր, պատշգամբում նստած աստղազարդ երկնքի տակ, տիկին Հեղինեն բռնեց որդու ձեռքը։ Ռոդրիգո, ես ինչ-որ բանի մասին էի մտածում։ Ասացեք, մայրիկ։ Այս ամենը, ինչ մենք անցանք, այս ամբողջ տառապանքը, պետք է ավելի մեծ բանի համար ծառայի։ Այն չի կարող իզուր լինել։ Դա իզուր չէր, մայրիկ։ Դուք այստեղ եք, ողջ, ապաքինված։ Այդ կինը բանտում է։ Սա արդեն շատ է։ Տիկին Հեղինեն գլուխը թափահարեց։ Ոչ, որդիս։ Ավելին պետք է լինի։ Քանի՞։ Այլ տարեց մարդիկ են հիմա մանիպուլյացիայի ենթարկվում, հենց այս պահին։ Քանիսն են։ Յայնակ խոցելի, շահագործվում են մարդկանց կողմից, ում վստահում են։ Ռոդրիգոն մտածեց դրա մասին։ Հավանաբար շատերը։ Աշխարհը լի է խնամողների կերպարանքով, գիշատիչներով։ Ինչ եք առաջարկում։ Նա նայեց ֆերմայի անծայրածիրությանը։ Մենք այստեղ այնքան տարածք ունենք։ Այնքան դատարկ տարածք։ Ինչ կասես, եթե ստեղծենք մի վայր, ռիսկի ենթարկված տարեցներին ապաստան տալու համար։ Մարդիկ, ովքեր լքվել են, վատ վերաբերմունքի են ենթարկվել, խաբվել են։ Անվտանգ վայր, իրական խնամքով, իրական սիրով։ Ռոդրիգոն կրծքավանդակում մի բան զգաց, որը վառվեց։ Ապաստանատուն։ Ապաստան խոցելիների համար։ Գաղափարը գեղեցիկ էր, նշանակալի։ Ցավը նպատակի վերածելու միջոց։
Ես սիրում եմ այդ գաղափարը, մայրիկ։ Եկեք անենք դա։ Եկեք ստեղծենք մի վայր, որը կպատվի հոր հիշատակը այն ամենը, ինչ մենք անցանք։ Հաջորդ ամիսներին Ռոդրիգոն ընկղմվեց այս նոր նախագծի մեջ այնպիսի կրքով, որը տարիներ շարունակ չէր զգացել։ Նա խորհրդակցեց սոցիալական աշխատողների, հասանելիության մասնագիտացված ճարտարապետների, ծերաբան բժիշկների, հոգեբանների հետ։ Նա պլանավորեց ապաստա։ Նատան յուրաքանչյուր մանրուքը, որը կկառուցվեր ֆերմայի վերանորոգված թում։ Տիկին Հեղինեն ակտիվորեն մասնակցում էր, ընտրելով գույներ, առաջարկելով հանգստի գոտիներ, պլանավորելով թերապտիկ այգիներ, որտեղ ապագա բնակիչները կարող էին ծաղիկներ բանջարեղեն տնկել։ Նա նորից սկսել էր նկարել, այժմ լիարժեք նվիրումով, ստեղծելով ծաղկած ջակարանդաների, դեղին իպեների, շողշողուն արածաղիկների կտավներ։ Քրիստինեի դատավարությունը տեղի ունեցավ նրա ձերբակալությունից գրեթե 1 տարի անց։ Ժյուրին նրան դատապարտեց 24 տարվա ազատազրկման, առանց առաջին տարիներին ռեժիմի առաջընթացի իրավունքի։ Ապացույցները ճնշող էին, ցուցմունքները կործանարար։ Նա դատավճիռը լսեց անզգա, դեմքը դատարկ դիմակ էր։ Դոկտոր Մարսելոն ստացավ 12 տարվա պատիժ, բայց երրորդ մասը կրելուց հետո կիսաբաց ռեժիմի հնարավորությամբ։ Նա կշարունակեր օգնել հետաքննություններին, կաշխատեր բանտարկյալների վերականգնողական ծրագրերում։ Ռոդրիգոն ներկա էր դատավարությանը, նստած տիկին Հեղինեի կողքին, ով պնդել էր ներկա լինել։ Երբ ամեն ինչ ավարտվեց, երբ Քրիստինեին ուղեկցեցին դատարանից դուրս, տիկին Հեղինեն շշնջաց որդուն. «Ես ներում եմ նրան։ Ոչ թե այն բանի համար, ինչ նա արեց, այլ ինձ համար։ Ես ատելություն չեմ պահի իմ սրտում այն ժամանակահատվածում, որը ինձ մնացել է»։ Ռոդրիգոն գրկեց մորը, հիացած նրա ուժով, իմաստությամբ։ Նա դեռ պայքարում էր զայրույթի, դավաճանության զգացողության հետ։ Բայց նա մոր մեջ տեսնում էր մի օրինակ, թե ինչ կարող էր դառնալ, եթե ընտրեր բուժումը փոխարեն վրդովմունքի։ Ալբերտո Թավարեսի ապաստանատան բացումը տեղի ունեցավ արոտ գարնանային առավոտյան, լճի մոտ տեղի ունեցած այդ սարսափելի գիշերից գրեթե 18 ամիս անց։ Սեփականությունը փոխակերպվել էր։ Այն, ինչ նախկինում պարզապես գործիքների պահեստի հավելյալ շենք էր, այժմ վերածվել էր հարմարավետ ժամանակակից տարածքի, որը հատուկ նախատեսված էր մինչ 20 խոցելի տարեցների ընդունելու համար։ Կային լայն լուսավոր սենյակներ, հարմարեցված լոգարաններ, հանգստի սենյակ հարմարավետ բազմոցներով գրադարանով, արդյունաբերական, բայց հարմարավետ խոհանոց, որտեղ բնակիչները կարող էին մասնակցել ուտելիքի պատրաստման։ Եթե ցանկանային, թերապտիկ այգի, որի մասին տիկին Հեղինեն այնքան էր երազել։ Այգում արդեն մեծացած ջակարանդաները ստվեր էին տալիս, կազմակերպված ծաղկաթմբերը թույլ էին տալիս յուրաքանչյուր բնակչին մշակել իր սեփական ծաղիկներն ու խոտաբույսերը, իսկ փայտե նստարանները հրավիրում էին մտածելու զրուցելու։ Ջրի շատրվանը մեղմորեն հոսում էր կենտրոնում, ստեղծելով հանգստացնող մեղեդի։ Ռոդրիգոն վարձել էր բազմաթիվ մասնագետներից բաղկացած թիմ։ Բուժքույրեր, ֆիզիոթերապևտներ, վերապատրաստված խնամողներ, լքվածության բռնության տրավմաներով մասնագիտացված հոգեբան, սննդաբան, նույնիսկ արվեստի ուսուցիչ, ով կսովորեցներ նկարչություն արհեստ։ Բոլորն անցել էին ֆոնային ստուգումների խիստ գործընթաց վերապատրաստումներ, մանիպուլյացիայի բռնության նշանները բացահայտելու վերաբերյալ։ Բացման օրը ներկա էին տեղական իշխանությունները, տարեցների խորհուրդների ներկայացուցիչներ, տարածաշրջանային լրատվամիջոցների լրագրողներ, գլխավորապես, առաջին 3 բնակիչները, ովքեր ապաստան կստանային։ Պարոն Մանուելը, 84-ամյա մի ջենթլմեն, ով լքվել էր իր որդիների կողմից անկանոն ծերանոցում փրկվել սոցիալական աշխատողների կողմից։ Տիկին Թերեզան, 79-ամյա այրի, ով գրեթե դարձել էր խարդախների զոհ, ովքեր իրենց ներկայացնում էին որպես կեղծ փաստաբաններ։ Եվ պարոն Խոակինը, 81-ամյա թոշակառու, ում զարմուհին փորձել էր դատական կարգով արգելել նրան, իր ունեցվածքը վերցնելու համար։ Ռոդրիգոն անձամբ ընդունեց նրանց, օգնելով նրանց ծանոթանալ իրենց սենյակներին, ներկայա ցնելով նրանց թիմին, ցույց տալով այգին, որտեղ նրանք կարող էին տնկել այն, ինչ ուզում էին։ Նրանց աչքերը փայլում էին, ոմանցը հուզմունքի արցունքներով, մյուսներինը նորացված հույսով։ Տիկին Հեղինեն շողշողում էր։ Նա ծաղկավոր զգեստ էր հագած, մազերը հավաքած նրբագեղ հանգույցով, շրջում էր հյուրերի միջ այնպիսի էներգիայով, որը Ռոդրիգոն տարիներ շարունակ չէր տեսել։ Նա բոլորին ցույց էր տալիս իր ջակարանդայի նկարները, որոնք զարդարում էին հանգստի սենյակի պատերը, բացատրում էր այգու մշակման համակարգը, գրքով խոսում էր ամենաթույլերին պաշտպանելու կարողության մասին։
Պաշտոնական արարողությունը տեղի ունեցավ օրվա վերջում, մայրամուտի առը երկինքը նարնջագույն երանգներով էր ներկում լճի վրա։ Փոքրիկ բեմ էր տեղադրվել արտաքին տարածքում, այգու մոտ։ Ռոդրիգոն առաջինը բարձրացավ, ձեռքին խոսափող, հուզված։ Բարի երեկո բոլորին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել յուրաքանչյուրին, ով եկել է մեզ հետ նշելու այս հատուկ պահը։ Այս ապաստանատունը ծնվել է խորը ցավից, բայց նա հավասարապես խորը հույսից։ Իմ ընտանիքը անցել է մի փորձուտ յունով, որը կարող էր մեզ ոչնչացնել։ Մենք գրեթե կորցրել էինք մորս այն մարդկանց պատճառով, ովքեր չարություն էին քողարկում բարության տակ, ագահություն խնամքի տակ։ Նա դադար տվեց, նայելով տիկին Հեղինեին, ով առաջին շարքում էր։ Բայց մենք չկորցրինք։ Մենք պայքարեցինք, դիմադրեցինք այդ տառապանքը, վերածեցինք մի բանի, որը կարող է օգնել ուրիշներին։ Այս տունը հարգանքի տուրք է իմ հորը, Ալբերտո Թավարեսին, արդար առատաձեռն մարդուն, ով միշտ հավատում էր ամենախոցելին խնամելուն։ Եվ դա խոստում է, որ այստեղ, այս հողերում, ռիսկի ենթարկված տարեցները կգտնեն անվտանգություն, հարգանք, իրական սեր։ Ծափահարությունները ջերմ էին։ Ռոդրիգոն իջավ, օգնեց մորը բարձրանալ բեմ։ Նա դեղնած ծրար էր բռնում, որը Ռոդրիգոն անմիջապես ճանաչեց։ Դա այն վերջին նամակներից մեկն էր, որը պարոն Ալբերտոն գրել էր մահանալուց առաջ։ Իմ սիրելի ընկերներ, սկսեց տիկին Հեղինեն ամուր ձայնով։ Ուզում եմ ձեզ համար կարդալ մի բան, որը իմ ամուսինը գրել էր մի քանի տարի առաջ, երբ արդեն զգում էր, որ իր ժամանակն այստեղ ավարտվում է։ Նա չգիտեր, թե կոնկրետ ինչ կլինի, բայց թողեց խոսքեր, որոնք հիմա ամբողջովին իմաստ ունեն։ Նա բացեց նամակը, սկսեց կարդալ։ Սիրելի Հեղինե, եթե դու կարդում ես սա, ուրեմն ես արդեն ֆիզիկապես քո կողքին չեմ։ Բայց ուզում եմ, որ իմանաս, որ իմ սերը քո հանդեպ գերազանցում է ցանկացած հեռավորություն։ Դու ամենաուժեղ կինն ես, ում ես ճանաչել եմ, գիտեմ, որ դու ուժեղ կմնաս նույնիսկ առանց ինձ։ Զգույշ եղիր։ Կասկածիր նրանց, ովքեր չափազանց հեշտ օգնություն են առաջարկում։ Միշտ նայիր ծաղիկներին, քանի որ նրանք մեզ սովորեցնում են, որ նույնիսկ ամենակոշտ հողում, համբերությամբ, խնամքով, գեղեցկությունը կարող է ծաղկել։ Եվ եթե մի օր հնարավորություն ունենաս օգնելու մեկին, ով դժվարությունների միջով է անցնում, արա դա իմ հիշատակին։ Ցանկացած ցավ վերածիր լույսի։ Իմ ամբողջ հավերժական սիրով, Ալբերտո։ Տիկին Հեղինեն ծալեց նամակը, արցունքները հանգիստ հոսում էին դեմքով։ Սա է, ինչ մենք անում ենք այստեղ, ցավը վերածելով լույսի։ Եվ մենք դա կանենք ամեն օր, յուրաքանչյուր մարդու համար, ով կգա այստեղ անվտանգության սիրո կարիք ունենալով։ Ծափահարու։ Թյունները նորից արձագանքեցին, ավելի ուժեղ։ Ներկաներից շատերի աչքերը լցված էին։ Ռոդրիգոն նորից բարձրացավ բեմ, երկար գրկելով մորը։ Հաջորդող ամիսներին Ալբերտո Թավարեսի ապաստանատունը դարձավ տարածաշրջանային հենակետ։ Այլ բնակիչներ եկան, յուրաքանչյուրն իր լքվածության, բռնության, միայնության պատմություններով։ Եվ յուրաքանչյուրը այնտեղ գտավ ոչ միայն ապաստան, այլ նոր ընտանիք։ Տիկին Հեղինեն իր օրերն անցկացնում էր նկարելու, այգին խնամելու, բնակիչների հետ զրուցելու մեջ։ Նա դարձել էր մի տեսակ սիրող մայրապետ, մեկը, ով խորապես հասկանում էր ուրիշի խոցելիությունը, քանի որ անցել էր իր սեփական ճանապարհը մանիպուլյացիայի մութ հովտով։ Ռոդրիգոն ամբողջովին վերակառուցեց իր կյանքը։ Նա շարունակում էր ղեկավարել անշարժ գույքի ընկերությունը, բայց այժմ օպերացիոն գործընկերների հետ, ովքեր հոգում էին առօրյա հարցերը։ Նա իր ժամանակի մեծ մասը նվիրում էր ապաստանատան կառավարմանը, միջոցների հավաքագրմանը, պետական մարմինների հետ համագործակցությանը, մոդելը այլ տարածաշրջաններում կրկնօրինակելու համար։ Մի կեսօր, բացումից 6 ամիս անց, Ռոդրիգոն տիկին Հեղինեն քայլում էին այգում։ Ջակարանդաները ծաղկած էին, նրանց մանուշակագույն ծաղիկները թափվում էին որպես գունավոր ձյուն քարե արահետների վրա։ Պարոն Մանուելը իր ծաղկաթմբում խոլորձներ էր մշակում, տիկին Թերեզան ջրաներկով նկարում էր պատշգամբում, պարոն Խոակինը գիրք էր կարդում ստվերում։ Գիտես, թե ինչ եմ մտածում, որդիս, ասաց տիկին Հեղինեն, կանգ առնելով արածաղիկների ծաղկաթումբը հիանալու համար։ Ինչ, մայրիկ։ Կարծում եմ, հայրդ այս ամենը վերից էր կազմակերպել։ Այն նամակները, որոնք նա թողել էր, այն նախազգուշացումները, այն արտահայտությունը ծաղիկներին նայելու մասին։ Նա գիտեր, որ ինձ ուժ կպահանջվի։ Եվ գիտեր, որ քեզ ավելի մեծ նպատակ կպահանջվի։ Ռոդրիգոն ժպտաց, մտածկոտ։ Միգուցե ճիշտ եք։
Նա միշտ էլ հեռատես է եղել։ Եվ հիմա նայիր, թե ինչ ստեղծեցինք։ Մի վայր, որտեղ աշխարհի կողմից մերժված մարդիկ նորից արժանապատվություն են գտնում։ Մի վայր, որտեղ ամենաթառամած ծաղիկը կարող է նորից ծաղկել։ Ռոդրիգոն գրկեց մորը, խորը երախտագիտություն զգալով նրան այնտեղ, ողջ, ուժեղ, ոգեշ հնչող տեսնելու համար։ Եվ ես ամեն օր շնորհակալ եմ, որ մենք ունեցանք այս հնարավորությունը, մայրիկ։ Ոչ բոլոր պատմություններն են այդպես ավարտվում։ Բայց մեր պատմությունն ավարտվեց, որդիս։ Եվ ինչ գեղեցիկ ավարտ, չես կարծում։ Նա համաձայնեց, շուրջը նայելով դեպի հողի այն կտորը, որը վերածվել էր հույսի օազիսի։ Շատ գեղեցիկ։ Ամիսները վերածվեցին տարիների։ Ապաստանատունը մեծացավ, ավելացան հավելյալ շենքեր, ժամանակի ընթացքում ապաստան տվեց ավելի քան 50 տարեցների։ Ոմանք թույլ էին գալիս ամրապնդված հեռանում էին, վերամիավորվելու հաշտեցված հարազատների հետ։ Մյուսներն այնտեղ անցկացնում էին իրենց վերջին տարիները արժանապատվությամբ, սիրով, շրջապատված իրական խնամքով։ Ռոդրիգոն այլևս երբեք չամուսնացավ։ Նա ամբողջովին նվիրվեց մորը, սոցիալական նախագծին, մարդկության հանդեպ վստահությունը վերականգնելուն։ Ի վերջո նա հանդիպեց այլ մարդկանց, հարաբերություններ ունեցավ, բայց միշտ զգուշությամբ, Քրիստինեի թողած սպիով, որը հիշեցնում էր նրան աչքերը բաց պահել։ Քրիստինեն իր պատիժը կրում էր փակ ռեժիմով։ Ռոդրիգոն լուրը լից իմացավ, որ նա զղջում չէր ցուցաբերում, շարունակում էր մանիպուլյատիվ լինել նույնիսկ բանտում։ Նա ընտրեց այլևս չմտածել նրա մասին, իր մտքում տեղ չտալ այդ մութ կերպարին։ Դոկտոր Մարսելոն, մյուս կողմից, իսկապես փոխվել էր։ Նա աշխատում էր, բժշկական օգնություն ցուցաբերելով այլ բանտարկյալներին, հեռակա կարգով սովորում էր մասնագիտանալու բիոէթիկայի ոլորտում, նամակագրություն էր պահպանում Ռոդրիգոյի հետ, պարբերաբար հարցնելով տիկին Հեղինեի մասին նորություններ։ Ռոդրիգոն կարճ պատասխանում էր, առանց վրդովմունքի, բայց նա առանց մտերմության։ Որոշ կամուրջներ, երբ այրվում են, լիովին չեն վերականգնվում։ Ապաստանատան պատերը լցվեցին մի արտահայտությամբ, որը կրկնվում էր հենց բնակիչների կողմից նկարված նկարներում։ Երբ վախենաս, նայիր ծաղիկներին։ Դա դարձավ մանտրա, հիշեցում, որ միշտ կա գեղեցկություն գտնելու, միշտ կա հույս մշակելու, նույնիսկ ամենամութ պահերին։ Եվ այսպես, սիրելի ունկնդիրներ, մենք ավարտում ենք Ռոդրիգոյի, տիկին Հեղինեի Ալբերտո Թավարեսի ապաստանատան պատմությունը։ Պատմություն մանիպուլյացիայի հատուցման մասին, խոցելիության ուժի մասին, այն մասին, թե ինչպես կարող է մթությունը վերածվել լույսի, երբ մենք ընտրում ենք սիրո արդարության ճանապարհը։ Հուսով ենք, որ այս պատմությունը դիպել է ձեր սրտերին այնքան, որքան դիպել է մերին, այն պատմելիս։ Եթե դուք հուզվեցիք այս ճանապարհորդությունից, մենք հատուկ երկացանք ունենք ձեզ համար, լի կյանքի բարդության, ներման, նոր սկիզբների մասին հավասարապես հմայիչ պատմություններով։ Դուք կարող եք այն գտնել, սեղմելով ձախ կողմում։ Եվ եթե այս պատմությունը արձագանքեց ձեր հոգում, մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքին, թողնել ձեր հավանումը տեսանյութի տակ։ Ամեն օր մենք ներկայացնում ենք եզակի պատմություններ, որոնք ուսումնասիրում են մարդկային փորձի լավագույն ամենադժվար մասերը։ Մեկնաբանություններում կիսվեք, թե ինչ զգացիք Ռոդրիգոյի տիկին Հեղինեի ճանապարհորդությանը հետելիս, պատմեք մեզ, եթե նմանատիպ պատմություններ գիտեք, եթե հավատում եք ներման փոխակերպման ուժին։ Ձեր մասնակցությունը հարստացնում է մեր համայնքը, մոտիվացնում մեզ շարունակել բովանդակություն բերել, որը կարևոր է։ Մինչ հաջորդ պատմությունը, միշտ հիշեք. երբ վախենաք, նայեք ծաղիկներին։